Բարիգալուստեզի մեր հայկական օջախ, նայ սենյակը, որը կոչվում է նաև օդա, կառուցել են իմ ամուսնու ծնողները 40-ական, 40-ից 45-ական թվականներին։ Սա պահպանվում է եւ բոլորի համար, մեր բոլոր հյուրերի համար շատ հետաքրքիր հյուրա սենյակ է։ Հյուրա սենյակ եւ բոլոր հյուրերով գալուց են մեր տուն հյուրընկալվում անպայման այս սենյակը ուզում են հենց գիշերել։ Սենյակը, որը կոչվում է օդա, նորից եմ կրկնում, վերանորոգվել է տարիների ընթացքում։ Երևի մի 30 տարի մնացել է հին ոճով, հետագայում մենք նորից վերանորոգել ենք, նորից ներգել ենք, բավականին բաներ փոխել, բայց շատ հաճելի է բոլորի համար, եւ մենք էլ ձմերը մեր ձմերային կացարանն այստեղ, որովհետեւ այստեղ հավաքվում են մեր հարևանները, զբաղվում, երեգոները հետաքրքիր զրույցներ են անցկացնում, խաղում, նարդի, շաշկի, թուղթ եւ այլն եւ այլն։ Նույնիսկ իմ երեխաները այստեղ չեն ապրում, բայց երբ գալիս են տարի մեկ անգամ, անպայման ուզում են այստեղ քնել, ոնց որ սա մեր հնությունից գալած, իրենց պաբերից գալած հնություն է խորհրդանշում, որը բոլորի համար շատ հաճելի է։ Եվ աշխատում ենք մենք, ես տղաս ուզում էր անցած տարի վերանորոգել նորից նոր եվրոպական ձևերով, բայց ճիշտ ասած ես չցանկացա, որովհետև ինձ համար սա հենց հնություն, որպես պահպանվում է, եւ շատ ցանկալի է հնությունները պահպանվեն բոլորի կողմից, եւ հիշեմ մեր սերունդները։